Պարզ է, որ կոռուպցիոն դեպքերի վերաբերյալ ազդարարող անձանց դերը կոռուպցիայի հայտնաբերման և կանխարգելման գործում կարևոր է։ Այդ իսկ պատճառով առաջարկում եմ հետևյալ լուծումը. Հանձնարարել հրակառավարության աշխատակազմի ղեկավար նախարարին, հեղարդարադատության նախարարին, ազդարարների պաշտպանության մեխանիզմների ներդրման, էլեկտրոնային անանուն ազդարարման հարթակի տեխնիկական ապահովման ուղղությամբ քայլեր ձեռնարկել, այդ թվում ազդարարների պաշտպանության մասին օրենքը հնարավորինս սեղմ ժամկետում ներկայացնել հեղ կառավարությունը։